Բարև ձեզ, բարեկամներ, Բաս TV-ն է եթերում, ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին և միանգամից ասեմ, որ այսօր ելնելով ներկայի իրավիճակից մենք տաղավար ենք հրավիրել մի անձնավորության, ով քաջատանոթ է այն անցուդարձին, ինչը կա մեզ մոտ մեր երկրում և ընդհանրապես մի անձնավորության, ումից կարող ենք և հետարքիր ինֆորմացիա ստանալ, ումից կարող ենք և կիսվել, և ով ինչպես միշտ մեզ հետ բաց հետապանցիկ ու անկեղծ։ Խոսքս ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Վարուժան Ավետիսյանի մասին է։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Ուրախ եմ, որ երկարատև ընդմիջումից հետո նորից մեր տաղավարում եք, որտև հասկանալի պատճառով, որ ժամանակ չէի կարողանում բևեռից օրերից մեկին հրավիրել, առողջական խնդիրների հետ կապված, բայց փառք Աստծո ամեն ինչ արդեն եթերում։ Շնորհակալ եմ, Տեր Աստված, այսուհետև առողջ լինեք և մեր հասարակությանը շարունակեք ծառայել, ինչպես ամբողջ կյանքում ծառայել։ Շնորհակալություն։ Պարոն Ավետիսյան, իսկապես շատ բարդ, դժվարի խառ իրավիճակ է։ Եվ միանգամից ձեզ ասեմ, որ շատերը ձեզ նույնիսկ սկսել են մեղադրել այն հարցում, որ իբր բևեռը դարձել է Նիկոլ Փաշինյանի հողնավորը, նրա պաշտպանը, ամեն ինչ անում են, որ Նիկոլը իր ծրագրերը առաջնանի, որքան այս ասեկոսները համապատասխանում իրականությանը։ Ասում են, չէ, գողը երբ իր չար գործն է անում, այդ պահին բղավում է բռնեք գողին, որպեսզի ինքը կարողանա շեղել ուշադրությունը և իր գործը ավարտին հասցնել։ Իրականում երկու նպատակ են հետապնդում, մեկ, որ մեր ժողովրդին շարունակեն մոլորեցված պահել այս կրեմլաստրուկ համակարգի մեջ, այդ սև սպիտակ կամ նախկին ներկա ձևաչափի մեջ, որ մարդիկ դրանից դուրս չկարողանան մտածել, և քանի որ հսկայական մեդիա հնարավորություններ ունեն, զգալի չափով իրենց դա հաջողվում է, սա ընդհանուր նպատակ է, և երկրորդ նպատակը, որ ըստ էության գետնի վրա պայքարող և սոցիալական լուրջ հենարան կապիտալ ունեցող միակ ազգային ուժին փորձեն վարկաբեկել և լուսանցք մղել, որպեսզի կարողանան իրենց ստոր պլանները իրականացնել։ Իրականում ոչ Նիկոլը, ոչ էլ իրենք ինքնուրույն կամք չունեն, իրենք Մոսկվայի խաղալիքներն են, և երբ Մոսկվան ուզենա իրենց տեղափոխել, ապա կարողանա որևէ ձևով կազմակերպել։ Իհարկե այդ ժամանակը Մոսկվայի համար շատ կարճ է արդեն, և արդեն սկսված Դոնբասի մեծ ճակատամարտում, նաև տեսնելով, ճակատամարտի ընթացքը տեսնելով, հասկանալով, որ իրենք դատապարտված են պարտության, ավելի են շտապում, ու մենք էլ իհարկե մեր հերթին հասկանում ենք, որ իրենց շատ կարճ ժամանակ է մնացել, և ինչպես Ժիրայր Սեֆիլյանը մեր վերջին հանրահավաքի ժամանակ ասաց, դիմելով ժողովրդին, որ շուտով կգա հարմար պահը, և կոչ կանենք ձեզ, որպեսզի դուրս գաք փողոց և այս 30 տարիների մղձավանջից ազատվենք, առաջին հերթին հեռացնենք Նիկոլ Փաշինյանի դավաճանական ռեժիմին, զուգահեռաբար լուսանցք մղենք դրանց, որ ասում են, թե իբր մենք Նիկոլ Փաշինյանին ենք պաշտպանում, և հետո արդեն հայկական Նյուրնբերգի նստարանին երկուսին իրար հետ իրար կողքի նստեցնենք։ Սրանից է, որ թե իրենք, թե Նիկոլ Փաշինյանները վախենում են, և ինչքան էլ կերակրատաշտի համար մի գոմում ապրող կենդանների նման գզվրտվում են, այնուամենայնիվ իրենք նույն գոմի և նույն տիրոջ կենդանիներն են, և բնականաբար իրենց համար թանկ է, թե իրենց տերը, թե իրենց գոմը։ Մենք կերակրատաշտի խնդիր չենք լուծում, մենք այդ ավգյան ախորը մաքրելու խնդիր ենք լուծում, իրենց երկուսին էլ մաքրելու խնդիր ենք լուծում։ Միանգամայն տարբեր են մեր նպատակները,
Եվ բնականաբար իրենք իրենցով չէ, թող մեզ չչափեն։ Գիտեք, դու գիտեք, արդեն սկսվեց հանրավակների շրջանը, օրեր ընթացել, մարդիկ հասկացան, որ այսպես շարունակել այլևս անհնար է, ակտիվացել են, հատկապես երեկել արդեն Արթուր Վանեսյանի թիմակիցները դուրս եկան հանրավակի կոչ արեցին։ Անդիմադիր ցուցարար չեկիստը։ Այո, բոլորին միավորվել, ձեր կարծիքով սա հերթական այսպես ֆալշ ստարտ է, թե այնուամենայնիվ ինչ որ բան կարելի է։ Ես առաջնարցի պատասխանի մեջ իրականում մի փոքր անդրադարձա դրան արդեն, քանի որ Մոսկվան տեսնում է իր թուլացումը և հարկադրական նահանջը ամեն ասպարեզից և ամեն ազդեցության տարածքից, այդ թվում ներողություն մեր տարածաշրջանից, այդ պատճառով նա ստեղծում է մի վիճակ, որ հարկ եղած դեպքում որևէ իրեն հարմար սցենարը կարողանա աշխատեցնել և հնարավորինս երկարաձգել այստեղ իր մնալը, իսկ եթե նահանջը, ապա կանոնավոր ձևով ապահովել իր նահանջը։ Բնականաբար դա պետք է անի մեր կենսական շահերի հաշվին, առաջին հերթին Արցախի հաշվին։ Իրականում ինչ են սրանք անում։ Մեկը ասում է ըստեյությամբ, որ պետք է Արցախը թողնել Ադրբեջանին, Նիկոլը, մյուսը ասում է, որ եկեք Արցախը տանք Ռուսաստանին, թող Ռուսաստանը տա Ադրբեջանին։ Ըստեյության սա այն ասում, տարբերությունը որն է։ Եվ ապահովում են իրականում, երկուսն էլ ապահովում են Մոսկվայի համար տարբեր սցենարներ։ Հիմա սրանց, որ ոտքի է հանել Մոսկվան, ոտքի է հանել որոշակի զարգացումներ ապահովելու համար։ Նախ, որ ազգային շարժումը, ժողովրդը մոլորեցվի երթական անգամ և ազգային շարժումը չկարողանա բավարար մոբիլիզացիա անել, սա բոլոր սցենարների դեպքում կա, և դրանից հետո արդեն ինչպես կստացվի, եթե պետք է Նիկոլին փոխեն, եթե դեռ Նիկոլը պետք է մնա, բայց նրա գլխին դամոկլյան սուր կախված լինի, ապա սրանք պետք է այդ դերը կատարեն, և են տարբեր սցենարներ կան, սա գործիքներ են, որոնց Կրեմլը ակտիվացրել է, քանի որ ժամանակները արդեն գալիս են, ժամանակը ակտիվ գործողությունների ժամանակ է, ուստի իրենք էլ իրենց ամբողջ ռեսուրսը ոտքի են հանել, ջուրը պխտորել են, որ ձուկ որսեն։ Այս խնդիրն են կատարում իրենք, ինչ հայրենիքի փրկություն, ինչ Արցախ, ինչի մասին է խոսքը, նույն իրենք չէին Արցախի հանձնողները, իրենք չէին, քանի 91 թվականից սկսած սերնդեսերունդ Արցախը հանձնելու ռելսերի վրա դրել, թե 20 թվականի պարտությունը 20 թվականին տեղի ունեցավ։ Բնականաբար ոչ, բոլորը միասին են արել, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած մինչև Նիկոլ Փաշինյան իրենց բոլոր արբանյակներով։ Եվ հիմա նորից շարունակում են ժողովրդին խափել կերակրատաշտի համար իրենց գզվրտոցով։ Ուրիշ բան չկա այստեղ։ Կրեմլի հանձնարարությամբ խաղեր են խաղում, նկատի ունենալով, որ մեկը կարող է մի քիչ խուսափել, օրինակ Նիկոլը կարող է փախչել մի քիչ առաջադրանքը կատարելուց, մի քիչ այն կերպով չկատարել, ինչպես իրենց հարմար է, կամ որպիսի դա երաշխավորված լինի, կամ երբ Նիկոլը արդեն ավարտած կլինի իր դժոխային առաքելությունը, այսինքն անպատասխան փաստաթղթերը ուժի մեջ մտցրած կլինի, այդ ժամանակ Նիկոլից ազատվելու խնդիր կա, Նիկոլին այդ ժամանակ հեռացնեն սրանցով փոխարինել, մի խոսքով իրենց տիրապետությունը երաշխավորած վիճակում պահելու խնդիր են լուծում և կրկնում, սրանք ընդամենը գործիքներ են։ Տեսեք, հիշատակեցիք ռուս-ուկրաինական պատերազմ, այդ հակամարտությունը, որը իհարկե գնալով է լավել է եթեժանում, արդյոք այս պատերազմի արդյունքները չեն կարող բացասական անդրադառնալ այս կամ այն տարբերակում Արցախի ապագայի վրա։ Կարող են, եթե Ռուսաստանը և ոչ միայն Արցախի, Հայաստանի և հայության, եթե տեսականորեն, որովհետև դա հնարավոր չի իրականում, եթե տեսականորեն Ռուսաստանը հաղթի, ապա մեզ ամբողջությամբ կուլ կտա։ Մենք ոչ պետականություն կունենանք, Արցախի մասին մոռանանք ընդհանրապես, մեզ նույնիսկ սովետական Հայաստան տարբերակով չեն թողնի, որ լինենք, այլ ցարական ժամանակների նման ինչ-որ նահանգների կմասնատեն և այդպես խառնելով ադրբեջանցիների հետ կձուլեն, կվերջացնեն, կգնանք։
Եթե իսկ իրական տարբերակը, երբ հաղթում է Ուկրաինան եւ Ուկրաինան հաղթելու է քաղաքակիրթ աշխարհի աջակցությամբ, երկու սցենար է հնարավոր։ Եթե մինչ այդ հաղթանակի արդեն տեսանելի լինել այ մինչ Ռուսաստանի կտրուկ թուլացումը, մենք ազգային կառավարություն ունենանք, ապա միանգամայն շահող դուրս կգանք այս իրավիճակից, մեծ շահաբաժիններ կստանանք ապագայից եւ ոչ միայն Արցախի հարցը վերջնականապես կլուծվի, այլ լուծման ռեսերի վրա կդրվի հայկական հարցն ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության իրավաճորդության հիման վրա, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման, Հայաստանի Հանրապետության վերակերտման, Հայաստանը ամեն հայության հայրենիք դարձնելու, հայության համախմբելու եւ հայկական գործոնը իրապես նախ տարածաշրջանային, ապա համաշխարային մասշտաբների հասցնելու առումներով։ Բայց եթե մենք մնանք Նիկոլների ու Վանեցյանների գզվրտոցի արանքում, ինչպես որ հիմա դեռ կանք, ապա չբացառենք, որ առնվազն բավականին լուրջ լոկալ բնույթի, բայց բավականին լուրջ հարվածներ կարող ենք ստանալ, այդ թվում Արցախի մասով կամ նույնիսկ Սյունիքի, Եղարքունիքի մասով կարող ենք վնասներ կրել եւ աշխարհի կներկայանանք որպես լուսանցքային միավոր, որպես արժանապատվություն չունեցող ժողովուրդ, որպես ազատության արժեք չիմացող ժողովուրդ, որ ապագայի իրավունք չունի։ Այսպես կներկայանանք աշխարհին, միևնույն ժամանակ, եթե այսպես երկար շարունակեմ, մենք առջաց մնանք Ռուսաստանի սայլից, ապա այդ պատժամիջոցների կամ ուղիղ ազդեցության տակ կգնենք, կամ առնվազն, որ շուտով ամիսներ անց լինելու է Ռուսաստանի, քանի որ մեր տնտեսությունը էապես կախված է Ռուսաստանից, պորտալարով կապված է, Ռուսաստանում արդեն գալիք ահավոր սոցիալ-տնտեսական ճգնաժամի ալիքը նաև մեզ կհասնի, եւ եթե մենք կկնում ենք մնանք որպես քաղաքակիրթ աշխարհի հակառակորդ եւ Ռուսաստանի դաշնակից, ապա 90-ականների այսպես կոչված ծուրտումու տարիներից ավելի վատ վիճակի մեջ կհայտնվենք, որովհետեւ եթե այն ժամանակ Ամերիկան արևմուտքը մեզ օգնում էին որպես ժողովրդավարության ուղին բռնած իր իրավունքը նաև Մարտի դաշտում արժանապատվորեն պաշտպանող ժողովուրդ, ապա հիմա որպես լուսանցքային ժողովուրդ, որպես արժանապատվությունից հրաժարված ժողովուրդ, ազատությունից հրաժարված ժողովուրդ, մեզ օգնության ձեռքեր չեն մեկնելու։ Ահա այս երկու սցենարն է հնարավոր Ուկրաինայի հաղթը Ռուսաստանի պարտության դեպքում, մի դեպքում, եթե ունենանք ազգային իշխանություն եւ ձգտենք ինքնիշխանության ժողովրդավարության, մյուս դեպքում, եթե մնանք Նիկոլ Վանեցյան գզվրտոցի արանքում եւ չդրսեւորենք ազգային արժանապատվություն եւ ազատության ու ժողովրդավարության նկարտումներ։ Պարոնովիչյան, տեսեք, իշխանությունների մասնավորապես Վարշավայի վերջին ելույթը ազգային ժողովուրդ այդ խաղաղության պայմանագրի նվիրվածության այդպես ջատագով լինելը մեծ դժգոհության ալիք առաջացրեց, հատկապես Արցախում, եւ դա շատ բնական էր, որտեւ մարդիկ հասկացան, որ մենք ի վերջո կարող ենք կորցնել Արցախը։ Այսինքն այդ է գուցե պատճառը, որ Ալիևն էլ իրեն թույլ է տալիս լկտի հայտարարություններ, Լեռնային Ղարաբաղ չկա, արդեն Ադրբեջան է, ես կվերակառուցեմ Ղարաբաղը, կվերակառուցեմ անգամ Զանգեզուրը։ Պատկերացնում եք, սա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանի, եւ իր թայֆան այն գլխից, ինչպես ասում են, համաձայնվել է ծառայել ռուս-թուրք-ադրբեջանական շահերին եւ ուղի խամաչիկի դեր է կատարում հանձնարարությունների անգամ տարբերակով եւ ընդամենը նրա խաղն է խաղում եւ Ալիևն էլ արդեն, այսպես ասած, ոտքի տեղը պնդացրած, գլխի տեղը ուզում անել իր համար եւ ուզում են վերացնել ընդհանրապես հայկական պետականությունը։ Այստեղ Արցախի հարց չի եւ երբեք Արցախի հարց չի եղել։ Մեր ամբողջ պրոբլեմն այն է, որ մենք չենք ուզեցել հասկանալ, որ առանձին վերցրած Արցախի հարց չկա, կա հայկական հարց, կա օկուպացված Հայաստանի Հանրապետության դեօկուպացիայի հարց, ազատագրման հարց Հայաստանի Հանրապետության։
Եվ թե ինքնիշխանության եւ թե տարածքի առումներով, ինքնիշխանության առումով Ռուսաստանից ազատագրվելու եւ տարածքի առումով արդեն մեր անոտարելի իրավունքները Հայաստանի Հանրապետության օրինական միջազգայինորեն ճանաչված տարածքը եւ ազգերի լիգայի 20 թվականի փետրվարի 24-ի հատուկ հանձնաժողովի հետ փետրվարի 24-ի զեկույց առաջարկով սահմանված գծված սահմանի առումով եւ Ուդրո Վիլսոնի իրավարար ակտով սահմանված սահմանի տարածքի առումներով։ Հիմա սա իհարկե երկարատև գործընթաց է, առաջնահերթորեն Ադրբեջանի հետ կապված խնդիրները պետք է լուծվեն, միջազգային դատարան պետք է գնանք եւ քաղաքակիրթ եղանակով, քաղաքակիրթ աշխարհի վրա հիմնվելով որպես արբիտրաժ նրան դիմելով, պետք է այս հարցը լուծենք։ Հետո Թուրքիայի հարցը որոշակի ժամանակ հետո կառաջանա։ Մենք պիտի ընդունենք, հասկանանք, որ հետևյալ երկու տարբերությունները հասկանալու մեջ է լուծումը։ Եթե մենք կարչում ենք սովետական Հայաստան իրավաքաղաքական այցակարգին եւ դրա հիման վրա ենք քաղաքականություն վարում, մեզ այդպես ենք դիրքավորում աշխարհին, ապա մենք ըստ քաղաքակիրթ աշխարհի եւ միջազգային նորմերի զավթի չենք, օկուպանտ ենք, օկուպանտ երկիր ենք, օկուպացրել ենք իբրև թե ուրիշի տարածքը եւ ընդունում ենք դա, որ օկուպացրել ենք։ Եվ բնականաբար իրավունքի եւ արդարության դիրույթում մենք ենթակա ենք պարտադրանքի, ենթակա ենք պատասխանատվության, որովհետեւ մենք ասենք գնացել եք մարդկանց երկիրը գրավել եք, հետնել ասում եք, որ այո, մենք գրավել ենք, դե հիշում եք, Սերժ Սարգսյանը ժամանակին ասում էր, որ Աղդամի մայրենիքը չի, այո, մենք գրավել ենք այդ տարածքները, մարդիկ այն գլխից ասում են։ Այդ անտանգության գոտի երևույթը հորինեցին եւ այլն եւ այլն։ Եվ եթե դու ասում ես, որ դա իմը չէ, է բնականաբար նայել ասում եմ իղբայր, եթե գրավել ես, արի վնասներ ես տվել, սա ես արել, նա ես արել, ես քեզ միջազգային դատարան քարշ կտամ եւ դու պատասխան կտաս քո արածների համար։ Եթե մենք մեզ դիրքավորում ենք որպես Հայաստանի Հանրապետության 18-20 թվականների Հայաստանի Հանրապետության իրավաճորդ, որը ենք, դա մեզանից ոչ մեկը չի կարող խլել, մենք ենք Հայաստանի Հանրապետության իրավաճորդ, այլ արձակ է, որ մենք չենք վարում այդպիսի արտաքին քաղաքականություն, այդ ժամանակ մենք դառնում ենք, մենք ենք դառնում ագրեսիայի ենթարկված, օկուպացված երկիր, եւ մենք ենթակա ենք լինում միջազգային աջակցության իրավունքի եւ արդարության տիրույթում։ Այսինքն քաղաքակիրթ աշխարհը այդ դեպքում մեզ աջակցելու է, որ մենք դուժած, զավթված, վնասներ կրած եւ ժողովուրդ եւ պետություն ենք, եւ արդեն լրիվ 180 աստիճանով շուռ է գալու ամբողջ համատեքստը։ Պատկերացնում եք, ինչ են կատարել մեզ հետ եւ ինչ են անում մինչեւ հիմա այս չեկիստները եւ չեկիստների հետնորդները, այս թրքա բոլշևիկյան սրիկաները, այս այն անում մեզ հետ եւ մինչեւ հիմա շարունակում են ու հայ ժողովրդի միտքն ու հոգին սարքել են գնդակ եւ տշում են իրար մեկը մյուսին։ Այս ճոճանակից, այս գնդակ դարձած վիճակից մենք պետք է մեր ժողովրդի միտքը, գիտակցությունը քաղաքական կարողանանք դուրս բերել։ Հակառակ պարագայում մենք ոչ միայն չենք օգտվելու կայսրության փլուզումից, ռուսական կայսրության, այլ մնալու ենք նրա պլատակների տակ, հետո նաև վերջում էլ կուլ կգնանք թուրք-ադրբեջանական տանդեմին։ Ցավոք սրտի մեր հասարակության ջախջախիչ մեծամասնությունը այս պարզ ճշմարտությունը դեռ չի հասկանում, նաև այն պատճառով, որ ամբողջ առանձին բացառություններով ամբողջ մեդիան, ամբողջ քաղաքագիտական վերլուծաբանական հանրույթը զբաղված է մի փոր հացի դիմաց յուրային ժողովրդին գիտակցական ցեղասպանության տանելով եւ ֆիզիկական ցեղասպանության ռեալ սպառնալիքի ենթարկելով։ Ես ցավում եմ, բայց մեր այսպես ասած ուղեղով ապրող, աշխատող դասի, շերտի, ջախջախիչ մեծամասնությունը սրիկա եւ դավաճան է։ Ցավում եմ, բայց մենք այդ վիճակում ենք եւ դա է պատճառը, որ մենք չենք կարողանում տարերական ճշմարտություններ հասկանալ եւ կենսականորեն անհրաժեշտ քայլեր կատարել, որպեսզի փրկվենք։ Հիշատակեցիք թուրք ադրբեջանական տանդեմը եւ այսպեսի մի հարց եմ ուզում ձեզ տալ։ Դեռ երկար է շարունակվելու Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Թուրքիա սիրավեպը, ինչ հեռանկար այն կարող է ունենալ։
Եթե մնանք ռուսական կայսրության սայլին կախված, արդեն ասացի ինչ կլինի, կմնանք պլատակների տակ, հետո նրանք մեզ կհուշոտեն։ Մինչև աշխարհի կերպափոխման գործընթացը հասնի համապատասխան կետին, որ մեզ էլ անդրադառնա, մեզնից բան չի մնա։ Այսինքն այս սիրավեպը շատ տխուր վերջաբանք։ Շատ տխուր վերջաբանք ունենա։ Եթե դու Թուրքիայի հետ չես խոսում պահանջատիրության դիրքերից, եթե հատուցման օրակարգով չես խոսում Թուրքիայի հետ, ապա մի բան էլ նա քեզ հատուցման տրամաբանությամբ կվերաբերվի և վերաբերվում է։ Իրենք ասում են առանց նախապայմանների, բայց իրականում մենք տեսնում ենք, չէ՞ որ նախապայմաններ են դնում։ Կան, այո։ Նախապայմաններ են դնում, անել կործանարար նախապայմաններ։ Եվ սարսափելի նաև, որ կատարումը անդառնալի հետևանքներ է ունենալ։ Եվ սարսափելի նաև է, որ մեր իշխանությունները պատրաստ են ընդունելու այդ։ Դրանք մեր իշխանությունները չեն, դրանք Մոսկվայի սացիլած գաղութային ադմինիստրացիաներ են եղել, բոլորն են, չորսն էլ գաղութային ադմինիստրացիաներ են, ինչ իշխանությունների մասին է խոսքը, այն ժողովրդի կամքը չեն ներկայացնում, ժողովրդի կամքը, գիտակցությունը զավթված է, ինչպես որ երկիրն է զավթված, մարդկանց հնարավորություն չեն տալիս մարդիկ ճշմարտությունը իմանան, ուղղակի չեն տալիս, անգամ Ազատություն ռադիոկայանը, որ սնվում է ամերիկյան միջոցներից և պետք է ամերիկյան արտաքին քաղաքականությունը սպասարկի, այստեղ փաստորեն ենթարկվել է կոնյունկտուրային կերպափոխումների և ըստ էության ներկայացնում է Մոսկվայի շահերը, ցավալի է, բայց այդպես է, Բևերը բազմահազարանոց հանրահավաք երթ է անում, մասնակցում են ռուսներ, ուկրաինացիներ մեծականակ, Ուկրաինայի դրոշներով նաև գնում է բողոքի ցույց է անում Ռուսաստանի դեսպանության դիմաց, Ուկրաինայի դրոշ է ծածանում, հետո գնում Ամերիկայի դեսպանության դիմաց, ամերաշխություն է հայտնում Ամերիկային իր այսօրվա վարած քաղաքականության համար, հատկապես իբրկություն Ուկրաինայի ժողովրդավարական արժեքների, ուկրաինացիների, իսկ Ազատությունը ռադիոկայանը ընդամենը 2 րոպեանոց ռեպորտաժ է պատրաստում, որի կեսը նվիրված է դրոշակի գույները փոխելու ակցիային, որը չնչին մի բան էր, ասենք այդ մեծ միջոցառման համեմատիվ, Հայաստանում նման մեծ հանրահավաք, նման մեծ աջակցություն քաղաքակիրթ աշխարհին, ժողովրդավարությանը, նույն ԱՄՆ-ի քաղաքականությանը ի պաշտպանություն Ուկրաինայի մինչ օրս չէր եղել, ինչ էլ եղել, էլի մենք էինք եղել, բայց մինչ օրս չէր եղել, և փոխանակ դա տիրաժավորվեր աշխարհով մեկ, ցույց տրվեր բոլորին, թե տեսեք Հայաստանը եւս Ուկրաինայի կողքին է, Հայաստանը եւս մարտնչող անուն ժողովրդավարության իրեն զոհաբերող ուկրաինական ժողովրդին աջակցում է, և ինքն էլ է պատրաստ գնալ դեպի ժողովրդավարություն, դեպի ժողովրդավարական քաղաքակիրթ երկրների ճամբար, ընդհակառակը, այսօր տեսնում ենք, որ առավոտից երեկո Վանեցան են լուսաբանում, նույն խաղն են սպասարկում, Կրեմլի խաղն են սպասարկում, այս երևույթը միջայլոց ապագայում պարզելու խնդիր ունի, թե ինչու այսպես կատարվում, 8 թվականից այդ պրոցեսը սկսվել է և մինչև հիմա այդ վիճակն է։ Այո, դե եվս մի տխուր փաստ, որը փաստորեն չեն կարող չնշել, Ալիևին հաջողվեց փաստացի չեղարկել Մինսկի համանախագահությունը, Ռուսաստանին, Ադրբեջանին և Թուրքիային, երեքին միասին հաջողվեց։ Այո, և զարմանալին այն է, որ ձեր նշած արևմտյան դիրությունները, չգիտես ինչու, ավելի այսպես կոշտ հայտարարություններ չեն անում։ Պատճառն այն է, որ դա տեղի ունեցավ նաև Հայաստանի գաղութային ադմինիստրացիայի գործուն հանցավոր մասնակցությամբ։ Եթե Հայաստանի գաղութային ադմինիստրացիան գործուն մասնակցություն չունենար այդ ընթացքին, չէին կարողանալու ռուս-թուրք ադրբեջանական երյակը, չէր կարողանալու Միսկի խումբը քանդել, բայց քանի որ Հայաստանը ևս մասնակցեց դրան, չէ՞ որ ի վերջո գետնի վրա հակամարտություն Հայաստանի և Ադրբեջանի միջև է, եթե երկու կողմերը չեն ուզում, որ Միսկի խումբ լինի, Ռուսաստանն էլ Միսկի խմբի համանախագահ է, ինքն էլ չի ուզում, բնականաբար այդպես էլ կլինի։ Իրենք ինչ արեցին, իրենք հանեցին գործընթացը Մինսկի խմբից, Մինսկի խմբի ձևաչափից, տեղափոխեցին ռուս-թուրքական ձևաչափ, և ռուս-թուրքական ատամնաշարերի արանքում մեզ ծամեցին ու կուլ տվեցին։
այն արել։ Եվ Հայաստանի կրկնում եմ գաղութային ադմինիստրացիան իր հանցավոր դավաճանական գործուն մասնակցությունն է ունեցել այդ ամենին։ Պարոն Ավետիսյան, ԲՎՌ-ը ունի ծրագիր կոնկրետ, լավ, դուք ոչ եք հանդուրժելու այս իրավիճակը։ Եվ թե ԲՎՌ-ը, թե բնականաբար այն հիմնական քաղաքական ուժը, հոսանքը, որ եկել եւ այսօր հիմնական անկյունակարն է դարձել ազգային ժողովրդավարական ԲՎՌ-ի, ի սկզբանե հիմնված են եղել այն սկզբունքի վրա, որ նախ պետք է իմանանք ինչ ենք անելու, հետո նոր ձեռնամուխ լինենք եղածը հեռացնելու եւ նորը ստեղծելու գործին։ Այսինքն մեզ ժողովուրդ, մեզ ընդունեք, մեզ ընտրեք կամ մեր հետևից եկեք, մենք գիտենք ինչ ենք անում, մենք կոշտ հակառակորդնենք։ Այո, ունենք մենք ծրագիր, մասնավորապես մշակված, կյանքի բոլոր ոլորտներին վերաբերվող, բայց պետք է նկատի ունենանք, որ անցումային փուլի, որ մենք առանց անցումային փուլի չենք պատկերացնում, անցումային փուլում կոնկրետ կարևոր հիմնարար քայլեր կան, առանց որոնց անիմաստ է ցանկացած ծրագիր։ Եվ այս անցումային ծրագիրն է առանցքը, հիմքը մեր ընդհանուր ծրագրի։ Առաջներդին պետք է իրավաքաղաքական գնահատական տրվի անցյալին, դրա հիման վրա զուգահեռաբար պետք է կազմակերպի համապարփակ եւ ամբողջական անցումային արդարադատություն, մշակվի եւ ընդունվի նոր սահմանադրություն եւ կուսակցությունների մասնոր օրենք, ընդրական նոր օրենսգիրք, հետո բնականաբար կազմակերպվեն արտահերթ ընտրություններ։ Այդ ամբողջը պետք է տեղի ունենա անցումային փուլում, զուգահեռաբար բնականաբար անցումային փուլում պետք է կատարվեն հակաճգնաժամային քայլեր, արտակարգ քայլեր այս արտակարգ իրավիճակից մեր երկիրը դուրս բերելու համար։ Կյանքի բոլոր ոլորտներում՝ տնտեսություն, պաշտպանություն, անվտանգություն, արտաքին քաղաքականություն, մասնավորապես արտաքին քաղաքականության ոլորտում պետք է արմատական շրջադարձ կատարվի, պետք է կտրել Ռուսաստանին կապող պորտալարը եւ ԱՄՆ տարածաշրջանային, ԱՄՆ եւ Արևմուտքի տարածաշրջանային ռազմավարական շահերի տիրույթում, որոնք համընկնում են մեր ռազմավարական շահերին, ձևավորել մեր արտաքին ռազմավարությունը որպես առանցք, դարձնելով ԱՄՆ-ի ոչ ՆԱՏՕ անդամ հիմնական դաշնակցի կարգավիճակը, որը հեշտությամբ մենք կարող ենք ստանալ, դրա համար հատուկ ընթացակարգեր պետք չեն։ Եղավ, շնորհակալություն այսօրվա զրույցի համար։ Ես կարծում եմ դեռ առաջիկայում առիթ կլինի նոր հանդիպումների, հուսանք որ այնուամենայնիվ մեզ կհաջողվի հաղթահարել այս մղժավանջային իրավիճակը եւ Հայաստանը վերջապես կգտնի իր տեղը արևի տակ։ Անշուշտ, եւ մենք համոզված ենք, մենք հավատում ենք մեր ժողովրդի իմաստնությանը, հասկանալի է որ շատ ծանր ճանապարհ անցած ժողովուրդ ենք, հին ենք եւ մի քիչ ուշ ենք արթնանում։ Մենք այդ հանգամանքները աշվի ենք առնում եւ նաեւ նկատի ունենք, որ Արցախը հիմա առաջին պլանի վրա է, նկատի ունենանք, որ լուծումը միջազգային խաղաղապահների ներգրավումն է, մինչեւ կկարողանանք մնացած հարցեր լուծել։ Օր առաջ, ժամ առաջ ազգային իշխանությունը, երբ կլինի Հայաստանում, կլուծի միջազգային խաղաղապահների ներգրավման հարցը, որով ժամանակավորապես կապահովվի Արցախում ապրող մեր այլնակիցների ֆիզիկական անվտանգությունը, այնուհետև արդեն մնացած քայլերը կկատարվեն։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, մենք այսօր հյուրընկալել ենք ազգային ժողովրդավարական ԲՎՌ-ի խորհրդի անդամ, ԲՎՌ-ի լավագույն ներկայացուցիչներից մեկին, Վարուժան Ավետիսյանին։ Սպասենք նրան նաև առաջիկայում։ Իսկ այսօր այսքանը, ցտեսություն։